Վերջի այս ագրեսիայից հետո Սյունիքի, Սիսիանի, նույնիսկ մեր ներկա իշխանությունները, կարծեմ հենց Արարատ Միրզոյանը դիվանագետների, դեսպանների հետ հանդիպման ժամանակ ասեց, որ Ադրբեջանը փորձում է ուժի սպառնալիքով, ուժի կիրառմամբ Զանգեզուրի միջանցք պարտադրել եւ այլն։ Եվ բառացիորեն երեք հայտնի դարձավ, որ ԱՄՆ կոնգրեսը բանաձև է պատրաստում ընդունել երկուսակցական, որով հայտարարելու է, որ չի ճանաչելու նախագահ Պուտինի լեգիտիմությունը 24 թվականից այն կողմ։ Առաջի հարցս հետևյալն է, որ մենք ճիշտ ամեն ինչ կանենք, որ գոնե նոր փաստաթուղթ չծնվի դելիմիտացիայի, այսինքն Պուտինի քարտեզների հիման վրա դելիմիտացիայի փաստաթուղթ չծնվի, բայց այնուամենայնիվ մինչև մեր իշխանության գալը, եթե Աստված մի արարծե նման փաստաթուղթ ծնվի, եւ մենք հետո փաստի առաջ կանգնելով արդեն մտածենք այդ փաստաթուղթը չեղարկելու մասին, արդյոք ագրեսիայի փաստը ընդունելու ներկա իշխանությունների հայտարարությունները եւ Պուտինի լեգիտիմությունը կասկածի տակ դնելու միջազգային հանրության հայտարարությունները մեր համար միջազգային իրավունքի տեսանկյունից բավարար փաստար կհանդիսանան կնքված փաստաթուղթը չեղարկելու։ Սա մեկ։ Եվ երկրորդ հարցը Երրորդ հանրապետության, այսպես կոչված երրորդ հանրապետության կոնցեպտը Լևոն Տեր-Պետրոսյանը Կրեմլի պարտադրմամբ մեր վրձին փաթաթեց 91 թվականին եւ մենք այն ժամանակ շատ բաներ չգիտեինք, ընդհանրապես ոչինչ չգիտեինք եւ միամիտ էինք, չէինք հասկանում, որ դա սխալ է միջազգային իրավունքի տեսանկյունից։ Հիմա ներկա Հայաստանը միջազգային իրավունքի տեսանկյունից ինքը ուզի թե չէ հանդիսանում է առաջի հանրապետության իրավահաջորդ միջազգային իրավունքի տեսանկյունից։ Իմ խորին համոզմամբ Պուտինյան Ռուսաստանը ունի երկու սցենար, Հայաստանը իր հեռանալուց առաջ փաթեթավորելու եւ թուրքերին հանձնելու։ Սցենար համար 1 Քոչարյանի կամ մեկ այլ մարդու գլխավորությամբ Հայաստանը մտցնել Ռուսաստան, Բելարուս միութենական պետության կազմի մեջ, որը կարծում եմ նրանք արդեն հասկացան, որ իրատեսական չէ։ Սցենար համար 2 Ուրեմն իշխանության բերել հանրության համար քիչ թե շատ ավելի մարսելի մի մարդու, օրինակ Ռուբեն Վարդանյան, օրինակ կամ Պողոս Պողոսյան, որը կհայտարարի մի նոր կոնցեպտ, այսպես կոչված, օրինակ 4-րդ հանրապետության կոնցեպտ, արդյոք միջազգային իրավունքի տեսանկյունից դա չի նշանակի, որ Հայաստանը նոր սահմանադրություն ընդունելով եւ հայտարարելով 4-րդ հանրապետություն ինքնաբերաբար հրաժարվում է ինքը իր հոժար կամքով առաջին հանրապետության իրավահաջորդություն։ Շնորհակալություն։ Սկսեմ վերջից, չէ, չի կարող, որտեվ դա ավելի շատ գեղարվեստական բան է, էլի, եւ Ֆրանսիայից է գալիս, այսինչ առաջի, երկրորդ, 5-րդ հանրապետություն, որտեվ եթե հնարավորն էր հրաժարվել իրավահաջորդությունից եւ իրավունքներից, նշանակում նաեւ պարտականություններից, մենք 10 միլիարդ ոնց որ պարտք ունենք, չէ՞, վաղը կհայտարարենք 8-րդ հանրապետություն, կջրեինք այդ պարտքը, հետո էլի պարտքավակեինք 9-րդ հանրապետ, ձև չի։ Այնպես որ դա ոչ հայտարարելա, ոչ չել բաներով է, էլի, որ դրես հայտարարես, ասում եմ, հա, ժուրնալիստիկայի տեսակետից լավ է հնչում, առաջի, երկրորդ, երրորդ իրականության մեջ դա այլ ոլորտի հարց ասենք կազմում։ Ինչ վերաբերում է չեղարկումները, տեսեք, մենք ցավոք սրտի այսօր որպես քաղաքական ուժ եւ անգամ ժողովուրդը չունի այդ կարողությունը, որ ասենք գնանք հիմա ասենք Թուրքին, Ադրբեջանցուն այնտեղ սահմանի վրա դնենք, ջարդենք, հետ գցենք եւ այլն, չէ՞։ Մեջ որ զենք են տալի, ոչ թողում են, ոչ կարանք, իրականությանը նայենք։ Դե ֆակտո իրավիճակը, բայց մենք չպետք է թողենք, որ այս դե ֆակտո ծայրահեղված իրավիճակը դե յուրե ամրագրում ստանա։ Այս է մեր խնդիրը։ Այսինքն, եթե մենք անգամ այնտեղ տարածքներ են կորցնում, գյուղեր են գրավում կամ բան, դիտո թույլ չտանք, որ դա ամրագրվի, որ վաղը չհանեն մեր դեմ դնեն, ասեն հեսա, տեսեք ձեր իշխանությունները։ Եվ ստեղ շատ կարևոր է, որ իշխանության այս բոլոր գործողությունների անօրինականությունները մենք անընդհատ բացահայտենք, խոսանք, որովհետև տեսեք անգամ այսօր հիմա, չէ՞ մարդիկ ասում են, բան չի Սերժ ժամանակ չէ խոսում բան, չէ՞, ասենք այս ձև բաներ, մեզ էլ չասեն, բա որ Նիկոլը սխալ բաներ էր ստորագրում, միջազգային առումով նկատեմ, բա դուք ինչի չասեցիք, որ սխալ է։ Այսինքն կարևոր է, որ մենք հետևողական այս դիրքորոշումը անընդհատ արտահայտենք։ Ճիշտ է, լիքը մարդ կա, որ չի հասկանում, որ քաղաքական գործի հիմնական գործը խոսալն է։
ասում են, չէ, ասում են քիչ խոսացեք, գնացեք սահման։ Այսինքն այդ բանը էլ լրիվ sense անջատված երևույթներ են։ Իրանք չեն որոնց խոսալն է գործիչի գործը, որտեվ միտք, խոսք, գործ այդ ծևա եւ ի վերջո ոնց որ ասած ամեն մարդ իր անելիքն ունի, էլի, հետո ի վերջո մեր պարտությունը եկեք ընդունենք առաջինը ռազմական չէր, առաջինը քաղաքական էր, որից անցածվեց ռազմական պարտությունը։ Եթե մենք ճիշտ քաղաքականություն ունեցած լինենք այս տարիների ընթացքում, ճիշտ դաշնակիցներ, չգիտեմ, ճիշտ զորատեսակներ եւ այլն, չէինք պարտվելու։ Հենց որ սա փորձ է արվում ներկայացնել եւ ցավոք սրտի էթիկա, որ այսինքն եկեք sense որ էլի հերթական փոքր խմբերով, փոքր դրամահավաքներով, բան, միգուցե սրտի մխիթարանք է, բան չունեմ ասելու, ասենք մեր նույն սպյուրքայ, երեք մեկի հետ էի խոսում, ասենք բանը, հա, ասма փող ուղարկեմ ընդեր զինվորներին տակ կոշիկ առասեմ, հա, կառնեմ, բայց եկեք հասկանանք, որ դրանով խնդիրը չի լուծվելու ախր, էլի։ Մենք արմատական խնդիր, մենք պետություն պետք է կերտենք։ Մենք ուզում ենք առանց պետություն ունենալու բանակ ունենանք։ Այդպես չի լինում։ Դուք ունենաս պետություն, ունենաս բանակ։ Եթե չունես պետություն, դու չես ունենա բանակ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։